իրականում որ դատական համակարգում կա խնդիր եւ կա քաղաքացիների կողմից անվստահություն դատաների նկատմամբ, դա փաստ է եւ դա նաեւ ունի իր հիմքերը, որովհետեւ շատ հաճախ մարդիկ առնչվել են անարդար վճիռների հետ դատարանի։ Բայց այդ հարցին կա լուծում եւ գլոբալ արմատական բարեփոխումներ են դատական համակարգում, ինչի մասին մենք խոսում ենք հեղափոխությունից հետո հենց առաջին օրից սկսված։ Միայն այսօր վարչապետ անդրադարձավ դրան, բայց լավ է, որ ի վերջո անդրադարձավ եւ այո, մեր դատական համակարգին պետք են բարեփոխումներ, բայց դրա համար բնավ կարիք չկար շրջապակել դատարանի շենքերը։ Միանշանակ դա արգելք էր սահման դատավորների աշխատանքին եւ կարելի է նաեւ դիտարկել որպես խոչընդոտ արդարադատությանը, բայց այդ գնահատականը պետք է տան իրավապահների եւ ոչ թե ես։ Ձեր կարծիքով ընդհանրապես նման եղանակով խնդիրներ լուծելը կարա դառնա, այսպես ասած, պրակտիկա հետագայում մոտակա 5 տարիների ընթացքում? Դա շատ վատ տեղ կտանի մեր երկիրը, որովհետև այո, սահմանդրությամբ իշխանությունը պատկանում է ժողովրդին, բայց այդ նույն երկրորդ հոդվացի համաձայն ժողովուրդը իր իշխանությունն իրականացնում է ընտրությունների, հանրակրվեների, տեղական ինքնակառավարման մարմիններ ընտրելու միջոցով։ Այսինքն, եթե կան մարմիններ, որոնք ընտրվել են ազգային ժողովրդի կողմից, նրանք արդեն պետք է գործեն ծառայելով ժողովրդին։ Եվ հիմա փաստացի մենք ունենք ազգային ժողով, որը նույն ինքը ներկայացված է որտեղ 88 պատգամավոր, 70%-ից ավել, նրանից ձևավորված կառավարություն, եւ նրանք ուղղակի պետք է գործեն իրականացնել են բարեփոխումները, որոնք հոստացվել են։ Եվ բնավ կարիք չէ լինի այդ դեպքում, եթե նրանք աշխատեին պատշաճ ձևով, բնավ կարիք չէ լինի այլևս փողոցային պայքարով, որտեղ վարչապետը այլևս ընդդիմություն չէ, հա, նա իշխանություն է եւ փողոց փակելու կարիք կարծում եմ այլևս չպիտի լինի։ Իրական ժողովրդավարությունը ենթադրում է իշխանության 3 տարբեր թևերի միմյանց փոխզգում եւ հակակշռում։ Եվ տվյալ դեպքում մենք գործ ունենք իշխանության թևերից մեկի արդարադատության համակարգի դատական իշխանության հետ։ Եվ եթե դատական իշխանությունը թերանում է կամ չի գործում անկախ, մենք ունենք խնդիր, որովհետև նախկինում ինչից էինք, հա, բողոքում, ասում էինք, որ չունենք դատական իշխանություն, ունենք դատական համակարգ, որը ծառայում է Սերժ Սարգսյանին կամ գործող իշխանություններին։ Եվ հիմա էլ չպետք է որևէ գործող իշխանություն ունենա որևէ լծակներ, լինի դա փողոց փակելը, թե զանգելը, ազդելու դատավորների կայացրած վճիռների վրա, որովհետև այդ դեպքում մենք ընդհանրապես կփչացնենք ու կվերացնենք դատական համակարգն արդարադատության ընդհանրապես, իսկ դա տանում է միայն միտք, եւ դա մեզ պետք չի, մենք դա տեսել ենք եւ մենք ուզում ենք կառուցել ժողովրդավար երկիր։